Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։54-ամյա տիկին Կարինեն մի ողջ կյանք ապրեց առանց միակ որդու Գառնիկի։ Որդու հետ վերամիավորումը տեղի ունեցավ միայն 7 տարի առաջ։ Եկա Գառնիկին տանելու, այսպես քշի։ Միլիցիաներով իր տատով քշեց։ Գառնիկի հայրը Գագիկը որոշեց բաց թողնել որդուն եւ Մայիսյան գյուղից տեղափոխվեց Արթիկ քաղաք։ Տիկին Կարինեն էլ իր հերթին թողեց երկրորդ ամուսնուն ու եկավ որդու հետ ապրելու։ Ես իմ բողոքս հորվերին, որ ես լավ հեր չիղեմ իմ հանդեպս, որ ծնվածս հորվանց զարգել է ամինջից, մորից է իմ մանկությունց է։ Կիսատ պրատ մանկության ու դեր մանկուց դժվարություններ չհաղթահարած Գառնիկի ծնողների հետ անհամաձայնությունների մասին երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում, հին հետքեր կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչպես ստացվեց, որ դուք ծննդաբերությունից հետո չկարողացաք մեծացնել ձեր երեխային։ Ինչպես ստացվեց, իրանք չեն ինձին տուն է, որովհետև պես։ Իրենք ով։ Ամուսինս։ Չի ինքը, ասենք, ինձ նայ, մեր հարցով մեջ չի ինքը հետաքրքրվի։ Եկեք այսպես հասկանանք, որքան ժամանակվա ամուսիններ եք եղել, մինչև ծնվել է։ Մեկ տարի, ասենք, որքան ժամանակ, մեկ տարի, Գառնիկից ասենք ծնվավ, ինքը բաժանվավ։ Ծննդաբերությունից հետո ես ստրես եմ տարել, շատ եմ, ասենք, մեծ ստրես եմ տարել, վախումով եմ, ծննդաբերական դեպրեսիա։ Այդ հետ ծննդաբերական։ Ինչ տեսքով էր դա արդար։ Վախումով եմ ազատվել, շատ շատ ծանր։ Ինչ տեսքով էր դա արտահայտվում, այսինքն ինչ էր տեղի ունենում ձեր հետ, հիշում եք։ Հիշեմ գա, ամեն ինչ եկի հիշեմ, բրոստս ինչ որ չկարանամ, էլի ամեն ինչ պատմեմ, ինչ ձևով, նորից սենք էդ վերկերը հիշելով չեմ կրնում։ Դրանք ձեզ ցավ են պատճառ։ Հա, լրի, սենք ձի ծննդաբերությունը շատ տաժան ծննդաբերեցի, իրանք սենք չնայելով ինձի հոգե, ինչ կսեն, հոգե բուժարան։ 10 օրից հետո, ասենք Գառնիկն որ ասենք գնացի ասենք որ երեխային վերցնելու, ուրիշ երեխա էր էլի, նույնը գրած էր ձեռքի վրա Կարինե, վերցրեցի ասենք բերելի կուրս կտալու, տեսնիմ ասենք երեխեն ասենք բանա է, մահացած էր, պես այդ երեխեն որ պես նայեցի փրփուրը եկավ բերանից ու մահացած տեսա, ես էլ ինձի չեմ ճանչել։ Մեկից ես ասենք այդ այրունս ավելի շատ ցածրծավ, եկան բժիշկները, լեզուս բռնվավ այդ վախիցս, լրիվ ասենք լեզուս բռնվավ, էլ չեմ կրնա խոսա, թե ասենք Գառնիկը չէ, ուրիշ ասենք ես կրնամ, չեմ կրնա խոսա, բայց ամեն ինչ հասկնամ։ Իրանք բերեցին ասենք բժիշկ, նայել տվեցին, որ լրիվ ասենք առողջ եմ, բայց չեմ կրնա խոսա, ներվերի ստրես եմ տարել։ Ես նայել եմ այդ հոգեբուժարանին, այսպես ուղղակի շշմել եմ, թե ասիկ ինչի վանդանոց է, վախիցս ես վախեցա, նույնիսկ դիցել եմ վախեցե, սրս կեցին, լրի վանջադեցին ու Գառնիկին տարան իմ մոտիցս, իմ մամայիս է խապել են, թե ուրիշի վանդանոց է, հետո Գառնիկին հերեցրեցին, տեսակցության ժամ իրանք տվեցին, մեր ժամը ասենք տեսակցություն, հետո կտանեին, նորից ուշքը սկանցնի, իրանք է կսեն, դե այդի հիվանդ է էլի, որ ուշքը ասենք, ես ասենք որ արուն եմ կործրել, կուրս կսուրավ այդ հիվանդանոցի մեջը, այդ հիվանդանոցի մեջն է տեսանոր, ես այդ հիվանդը չէի, բժիշկսավ Կարինեն, մեր հիվանդը չէ, ինչու են բերեստեղ ասենք արունը կործրած, կուրս կսենք ուրավ հետ, կատս վրես արունս, այդպես իրանք այդ հիվա։ Երբ արդեն հասկացաք, որ դուք այդ վիճակից դուրս եք եկել, ինչքան ժամանակ անց։ Հասկացավ մեր շապատը, որ ես գելնեմ այդ հիվաններին տեսնեմ, վախենամ, կրսկվիմ, փախնեմ գեն, որ ասենք բանը, կաբինետները կերտամ, որ վախիցս տեսնեմ, թե ես ինչ չպաշտպանվեմ այդ հիվաններից։ Տիկին Կարինե, ծննդաբերությունից հետո, երբ որ վերադարձաք ամուսնու տուն, որքան ժամանակ անցավ, որ ստիպված եղաք գնալ հայրական տուն։ Ընդանիքից գնացի, վերադարձա, ասենք իրանք է, ասենք այդ քնաբերան, տատկուտան ձեռներս կտողա այդ քնաբերից, դե էլ իմ գործ կենեմ, որ ասենք գյուղը գործ է,
ուզեմ ասենք յուղի գործենը մեր ով էր ձեզ տալիս այդ քնաբերները Էդիկ է իմ քիսուրը սորով կուտարտե ասենք ինքը քնի ասենք էլի այդ հիվանդն է քնի հանգստանա չի դեմ ինչ բայց ինչքան ժամանակ դես այդպես քնածեցի հա մայրը մեզ շապատում ես էլ չէի կրնա տեղից էլնի որ ասենք գառնիկը գուլար կերտայոր գառնիկի նոր օր էի ասենք չեմ կրնա այս տա մոդենա էլի այսպես իշխոր չոկե չոկեր տա թե այդ ժամանակներ որ ես մամաս եկավ ինձ տեսնելու իրանք ասեն կարնիկին գուզեի օրը ես քիսուրս հարցակվավ ինձ ծեծես թե այդ հիվանդն էս երախուց հեռու մնա էլի ծնվածս օրվանից ինձի զուտ ճնշել են զարգել են մորձես քան անգամ մերս եկել ինձի տանելու չեն թողորես մորս այդ չպտին դպրոցի վաղթը դասորվսնելու ծնձի տարմ սխալկյանի ծնձի զարգեր կախիս մի մամաս է ուդելիկով բանով կա շորկը բերես այդ շորերին է չեն տա ուդելիկն է ծեծեն կվարնդ էին մորս իմ բողոքս հոր վերին որ ես լավ հեշտ չի եղել իմ հանդեպս որ ծնվածս օրվանից զարգել է ամենից մորից է իմ մանկությունից է ինքնօր երկրորդ կնգան բերավ երկար տղա ունեցավ դե երկու տղոնց է դես լավ չեն եղի իմ հանդերս խորտները զուտ ընձի նեղություն կուլար երկու տղեկը ձեր կարնեն ընձի տեսեք յանց ծեծեք դու համար այդ խորտները ընձի միլիցա տվավ սովասկը թոպային ինձ հորական տանն է տան մեջը պայմ զուտ ընձի հերս զարգել է գլխիս չի սիրե ես սպես մանգություն գուզեի ունենը իմ մերս եկավ մոր կուրիս տղու հետ որ տանեն ես գուզեի դուս գայ ինձ տանագով այդ տվիվ ինչ արեցի ով հերս ընձի այդ տվավ տանագով դե դուս չգաս Եվ այդպես էլ ահով մնացիք։ Բայց ոստիկանությունը ինչպես է խառնվել։ Ես թակում որս հետ հանդիպել եմ։ Ոստիկանությունն է իրա քերու տղեն։ Իրա քերու տղեն է։ Ում քերու տղան է։ Իրա ոստիկանները տղան։ Ես չէի իրա քերու տղան։ Այսինքն Անահիտի քերու տղան աշխատել է ոստիկանությունը։ Եվ ոստիկանությունը ձեզ ինչ է արել։ Ես դա չհասկացա։ Երախոս այդ տվիցին էլ կուքան։ Ամեն րոպե այդ դարձ գնացեք ձեր առեք, բաներ եք։ Հասնի թող ծեծե տան գցենք բան դեր։ Այսինքն ձեզ հրահրում էին որպեսզի դուք ինչ որ մի բան անեիք, որի համար պատասխանատվություն կրեիք այդ ժամանակ։ Հա, պատասխանատվություն։ Իսկ հայրիկը ինչպես էր արձագանքում։ Հայրիկն է չէր գա, այդպես լիրտ կնգա բարի։ Ինքը պատկերացրա, որ ես կերտամ երախում վերցնեմ, տուն կպահանջեմ։ Տունը ինձի հետ հետաքրքիր չէ, իմ երախես էր հետաքրքիր։ Որ ես արդագնաց աշխատանք է կերտամ էլի որ երախաբան է երախաբախտը խապել են տեք ու մաման մահացած է բայց իրանք էլ խապել են տե մաման մահացած է արի ես իխտամ խերքը չբանեն է ասենք էլի արևան շրջանառությունը էդի խմե այս սրտիկներն է խմել է չէ առավոտ առավոտ չուտես առավոտ խմել եմ տեսնեմ որ մաստ է ցավում այս մասը խառում այդ մասը այստեղ հա բժիշկը ասավ չէ քեզի որ պետք է անպայման նկարես հա 4 անգամ հաց կտան գարուին որ ինտերնեստի նորմալ հացի որ քսե բայստունա ոչ մի բանով չեմ օգտվե հիմա ամեն ինչով օգտվի Ու դուք ուզում եք այս տնից հրաժարվել, ու դուք չեք ուզում այստեղ ապրել, դուք ուզում եք գյուղ գնալ։ Ճիշտ եմ հասկանում։ Ուզում եմ իմ հայրս գրանցումից ելնի, խանգարող ինքն է։ Ինչ է խանգարում ձեզ։ Որ յանն է գրած, իմ մամաս է գրանցում չունի, ոչ նպաստ կստանա, ոչ թոշակ։ Ինձ համար անընդունելի է ձեր դրսևորած վարքագիծը։ Դուք ձեր տղային տարել եք բժշկի, որը ունի առողջական խնդիրներ, եւ այսօր փորձում եք երեսով տալ, որ ես գնացել եմ Ռուսաստան աշխատել։ Միրոպե, ես ձեզ լսում եի, խնդրում եմ թույլ տվեք ես էլ։ Դիտեք խանգարում եմ օրը։ Դիտեք Կարինե, ես ասում եմ ինձ լսել եմ, ձեր տղա խնդիր ունի։ Դուք ասում եք ես գնացի աշխատեցի, որ բերեմ
տարել եմ տղայիս հիվանդանոց, բուժման պարտքերը առաջացել, գնացի, աշխատեցի, բերեցի, որ տղայիս պարտքերը փակեմ։ Ես ձեզ ասեմ, որպես ծնող, դուք ինչ-որ մեծ բան չեք արել, դուք կարել եք ամենաքիչը, որ պտի անեիք։ Բայց այն ու ամենայնիվ մենք եկել ենք եստեղ հասկանալու ճանճով, խնդրում եմ, եկեք լսենք իրար, դիկին կարին է, եթե ձեր որդին խնամքի կարիք ունի, ու դուք ասում եք, որ այսօր ի վիճակի չեք, բայց ուզում եք, որ նա գյուղ դրա, ով պիտի խնամի ձեր որդուն։ Ենձի հերեցրեք, ես տանիմ հոգտեմ բերանի այդ գյուղերը կերտամ։ Ահան, ինչ ասեմ ես ձեզ, Հրատճան, ոխը սիրտս մնացել է։ Ենձի շապարդել է, թողա ինքն է, իմ տանիցս դուս գրվի երջտամ։ Եվընդամենը էստեղ շատ կներեք ընձ։ Երկրորդ կենի կա դուսնգազի կննադը։ Դա ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի, որ տան հետ կապ ունի որպես վաճարք։ Որբոքվածության մեջ մենք չենք հասկանում իրականում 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 ծտեսություն։